Առաջին լրատվականը շարունակում է հետևել կարևոր իրադարձություններին եւ տալ թարմ տեղեկություններ, բարև ձեզ։ Ղազախստանում ընթացող իրադարձությունները լարվածության մեջ են պահում թե տարածաշրջանային եւ թե արտատարածաշրջանային երկրներին։ Ինչպես իրավիճակի տիրում Ղազախստանում, ոմանք խոսում են հեղափոխության, ոմանք էլ դավադրության մասին։ Այսօր զրուցելու եմ ղազախագետ Շուշան Խաչատրյանի հետ։ Բարև ձեզ Տիկին Խաչատրյան, շնորհակալ եմ հրավեր ընդունելու եւ մեր տաղավարում գտնվելու համար։ Շնորհակալություն եմ հրավերի համար։ Տիկին Խաչատրյան, այսօր Ղազախստանի Հանրապետության նախագահը կարծես ուղերձով հանդես եկավ եւ որոշակի հայտարարություններ արեց։ Խոսենք ինչի մասին էր այս ամենը եւ արդյոք այստեղ կար զգուշացման վտանգ։ Ղազախստանի Հանրապետության նախագահ Կասիմ-Ժոմարտ Տոկաևը այս ամբողջ ընթացքում նկատի ունեմ վերջին իրադարձությունների ֆոնին բավական հաճախ հանդես էր գալիս ելույթներով եւ դիմում էր Ղազախստանի քաղաքացիներին եւ բավական արագ էր արձագանքում ստեղծված իրավիճակին եւ այսօր այո կրկին հանդես եկավ ուղերձով Ղազախստանի քաղաքացիներին, որտեղ մի քանի կարևոր այո նկատառումներ կարելի առանձնացնել։ Ըստ էության ամփոփելով ստեղծված իրավիճակը նախագահը հստակ ազդանշաններ ուղարկեց, որ բոլոր ցուցարարները, մարդիկ ովքեր չեն ենթարկվի ընդհանուր իրավապահ համակարգի ներկայացուցիչների օրինական պահանջներին, կպատժվեն շատ խստիվ ձևով։ Սա որոշակի հռետորաբանության որոշակի կոշտացում է այն իմաստով, որ մի քանի օր առաջ ցուցարարներին խոստանում էին ձերբակալված բոլոր ցուցարարներին խոստանում էին այսինքն փողոց դուրս եկած ցուցարարներին խոստանում էին որևէ պատասխանատվության չենթարկել, եթե վերջիներս դադարեցնեն բողոքի ակցիաները։ Այսօր արդեն հայտարարության մեջ Տոկաևը ըստ էության զգուշացնում է, որ կարող են լինել իշխանությունների կողմից, կարող են լինել կտրուկ գործողություններ, խիստ գործողություններ եւ իրենք գործելու են օրենքի սահմաններում եւ օրենքի ամբողջ խստությամբ։ Արդյոք սա հրատապ է, քանի որ մենք տեսանք, որ նաև որոշակի խմբեր արդեն անցնում են իշխանության կողմը, նշում են, որ մենք Ղազախստանի քաղաքացիներ ենք, մենք Ղազախստանի ժողովուրդ ենք, սա որոշակի ազդեցություն կունենա ըստ ձեզ։ Կարծում եմ, որ արդեն երեկվանից որոշակի խմբեր հատկապես Մանգստաու շրջանում եւ Ակտաու քաղաքում, որը որ հիմնական անհանգիստ կետերից մեկն էր ըստ էության այս ամբողջ գործընթացի, այնտեղ ցուցարարներ, ովքեր առաջին օրերին դուրս էին եկել փողոց եւ սոցիալական հարցեր էին բարձրացնում, նրանք արդեն իրենք էին հորդորում ներկաներին հեռանալ փողոցներից, գնալ տուն, որովհետև իրենց պահանջները ըստ էության արդեն բավարարվել էր եւ ցուցարարների այն հիմնական հատվածը, ովքեր որ ի սկզբանե դուրս էին եկել փողոց սոցիալական հարցեր բարձրացնելով, իրենց խնդիրները բավարարված են եւ նրանք արդեն ըստ էության կարելի ասել այս փուլում իրենք գործում են իշխանությունների հետ, եթե շատ ընդհանրական այսպես նշենք, եւ ես մի բան էլ կուզեի ավելացնել այս հայտարարության հետ կապված, հայտարարությունում Տոկաևը շատ հստակ անդրադարձավ նաեւ հապկի զորքերի այդ խաղապահ զորքերի գործողություններին, այո, այսինքն ինչպիսի պարտավորություններ ունեն եւ ինչով են զբաղվելու հապկի շրջանակներում այդ խաղապահները, նա առանձնահատուկ նշեց, որ խաղապահ զորքերի գործառույթը լինելու է կարևոր ռազմավարական եւ պետական նշանակություն ունեցող օբյեկտների պաշտպանությունը եւ նրանք որևէ ռազմական գործողությունների չեն մասնակցելու։ Սա կարծում եմ Տոկաևը սա պատասխանն էր Տոկաևի մամուլում հայտնված այն դեսակետների, որոնք հնչում էին առ այն, որ հապկի խաղապահ զորքերի ներկայությունը գուցե որոշակի վտանգներ է պարունակում երկրի սուվերենության հետ կապված։
Տիկին Խաչատյան, մենք տեսանք, որ առաջի օրերին նաև կառավարության հրաժարականի դիմումը ստորագրվեց, նաև որոշակի շրջաններում արտակարգ դրություններ հայտարարված, ինչպես է այսօր իրավիճակը ներկայությամբ, ինչպես կարելի է գնահատել Ղազախստանում ներկա իրավիճակը։ Արտակարգ իրավիճակի սկզբանե մի քանի շրջաններում, արևմտյան հատվածում, հարավային հատվածում, որոշակի քաղաքներում Ալմատի, Ակտաու հայտարարվեց, հետո երբ որ վերահսկողությունից արդեն ամեն ինչ դուրս էր գալիս, արտակարգ իրավիճակ ամբողջ երկրով մեկ մտցվեց եւ հիմա էլ շարունակվում է, նաև ուղերձում նորից հետ գալով ուղերձին, այդտեղ Տոկաևը նաև նշեց, որ հենց որ ամեն ինչ կարգավորվի, արտակարգ իրավիճակի դրությունը եւս կվերացվի եւ երկիրը նորից հետ կգա իր բնականon կյանքին, բնականon հունին։ Իրավիճակը հիմա քիչ թե շատ վերահսկելի է կառավարության իշխանությունների կողմից, գլխավոր ռազմավարական օբյեկտները, որոնք այս ընթացքում հակասական տեղեկություններով գտնվում էին ցուցարարների վերահսկողության տակ, արդեն իսկ վերցվել են իշխանական ուժերի կողմից, այո, եւ ըստ էության իրավիճակը արդեն գնում է դեպի կայունացում, այսինքն վերահսկողությունը արդեն իշխանությունների ձեռքում է։ Տիկին Խաչատրյան, ՀԱՊԿ-ի այդ ուժերի տեղակայումից հետո, նաև որոշակի հայտարարություններից հետո մենք տեսնում ենք, որ Ղազախ հենց քաղաքացիները որոշակի վտանգի մասին են խոսում, որոշակի հայտարարություններ են անում, եւ հիմա մեր տեսաուղերձում մենք կտեսնենք, թե ինչի մասին են ահագնանում Ղազախստանի քաղաքացիները, այնուհետև կվերադառնանք մեր հարցին։ Խնդրեմ։ Обращается к вам простой житель Казахстана, Джалалкасымов Рафик. Почему на русском языке? Потому что 300 лет мы жили в одном государстве, и сейчас я взываю к общественности всех народов, которых когда-то Казахстан приютил. Не Назарбаев с Токаевым вас приютил, ребята, ваших предков, а народ, простой народ Казахстана. У нас сегодня дома ссора. Мы поссорились со своими руководителями. Но это наше дело. Это не касается никого. Любое иностранное вмешательство во внутренние дела страны рассматривается как вторжение. Это оккупация. Дошли слухи, что по какому-то мнимому договору АДКБ в Казахстан хотят ввести войска иностранных государств. Договор АДКБ предусматривает прежде всего защиту от внешних интервентов. Внутри дома, у себя мы сами разберемся. Пожалуйста, все народности, которые познали тепло моего народа, казахского народа, примите меры, помогите нам. Не допустите, чтобы кто-то вторгался и топтал нашу землю. Всем нашим руководителям, бывшим, во главе с Токаевым, хочу сказать, вы совершили уголовное преступление, измена Родине. Вы ссылаетесь на внешние силы, вы призываете иностранные государства вторгаться во внутренние дела Казахстана. Это касается только нас с вами. Если вы, бараны, не смогли обеспечить диалог со своим народом, почему кто-то с дубинкой и автоматом должен сейчас меня воспитывать? Воспитывать моих детей, как нам жить, под каким законом ходить. Лично я не брал оружие. Сегодня мы мирно протестовали. Мы даже сегодня просто гуляли по городу. Я получил выстрел вчера в спину от полковника, который обещал не стрелять. Пожалуйста, примите все во внимание, что казахский народ вероломно был предан Токаевым, который призвал внешние силы. А всем жителям Казахстана, вы знаете, судьба нашей страны сегодня решается в Алмате. Приходите в гости, мы ждем гостей. Приезжайте в Алмату, мы ждем вас. Только что пришел с площади. Убитые есть,
раненые есть. Но это наше сугубо внутреннее дело. Кто меня знает, все скажут, я никогда не занимал ни государственных постов и не собираюсь этого делать. Я простой человек, который хочет жить в мирной стране, являясь богатейшим ресурсным регионом Земли. Мы должны торговаться за цену на газ. Это унизительно. И это унижение народ не стерпел. Это был триггер, который запустил 30-летнюю проблему вранья и лжи. Пружина сжималась 30 лет. Сегодня, вчера она стрельнула. Да, есть деструктивные элементы, да, есть уголовные преступления. Но это наше дело. Мы разберемся. Пожалуйста, распространите мое видео. Мы в силах решить свои проблемы сами. Не надо нам никого. Не вмешивайтесь в наши дела. А если кто-то это попытается сделать, я думаю, это будет последнее, что он это придумал в этой жизни. Мы будем драться, защищать свою страну. Пожалуйста, мы ждем помощи и понимания. Спасибо. Սա կարծես թե Ղազախստանի ժողովրդի մի մասի կարծիքն էր։ Այստեղ նաև ինձ հետաքրքրում է ՀԱՊԿ-ի զորքերի ներկայությունը, որտեղ նաև կա ինչու ոչ Հայաստանի Հանրապետության որոշակի ներկայացուցիչների գոյություն այստեղ։ Սա չի վտանգի արդյոք ժողովրդից ասումը եւ որոշակի վտանգ, որ կարող է հասարակական դիրքորոշման հետ կապ ունենալ։ Ինչ եք կարծում, ինչու հենց այս ժամանակում։ Տեսակետը, որ հնչեց այստեղ, կապված Ղազախստանի սուվերենության եւ ինքնիշխանության հետ, իհարկե Ղազախստանի քաղաքացիները ունեն իրավունք անհանգստանալու եւ իրենց մտահոգություններն արտահայտելու երկրի ինքնիշխանության, սուվերենության հետ կապված։ Սա շատ բնական է եւ սա շատ տրամաբանական է եւ ճիշտ է։ Սակայն մի կարևոր ընդգծում կապված նաեւ ՀԱՊԿ-ի խաղաղապահ զորքերի ներկայության հետ Կասիմ-Ժոմարտ Տոկաևը եւ նաեւ խաղաղապահ զորքերի, այն բոլոր երկրները, ովքեր որ խաղաղապահ զորքեր ունեն Ղազախստանում, ի սկզբանե շեշտում են զորքերի խաղաղապահ լինելու խաղաղապահ լինելու այդ հանգամանքը եւ ըստ էության նաեւ ղազախստանյան իշխանությունների կողմից ցուցարարների գործողությունները որակվել են որպես ահաբեկչական, այսինքն այստեղ ոչ թե երկրի միայն ոչ թե խոսքը երկրի ներքին խնդիրների մասին է, այլ արտաքին ուժերի ազդեցությամբ այսինքն ահաբեկիչների դեմ պայքարը։ Եվ քանի որ մենք եւս անդամ ենք ՀԱՊԿ-ի եւ ՀԱՊԿ-ի պայմանագրով էլ նախատեսված է հակաահաբեկչական գործողությունների դեպքում օգնություն ցուցաբերել տվյալ երկրին, հենց այս կետով էլ գործում է ըստ էության այս կետով են հենց խաղաղապահ զորքերը գտնվում Ղազախստանում եւ սա հակաահաբեկչական գործողությունների շրջանակում է եւ ոչ մի ձև չի տեղավորվում երկրի ներքին հարցերի կարգավորման տրամաբանության մեջ։ Այսինքն այստեղ ի սկզբանե դրվել է այդ սահմանազատումը, որ սա ահաբեկչական գործողությունների դեմ ուղղված քայլեր են եւ որի իրականացման գործում աջակցություն են ցույց տալիս նաեւ ՀԱՊԿ-ի անդամ երկրները։ Տիկին Խաչատյան, դուք անդրադարձաք նաև փաստորեն արտաքին ուժերի ներկայությանը, տեսեք, Ամերիկայի երբ հնչում էին կարծիքներ, որ այստեղ կարող է լինել Արևմուտքի հետքը, մասնավորապես Միացյալ Նահանգների ներկայությունը այս գործողություններին, Միացյալ Նահանգների բարձր ներկայացուցիչներ հայտարարեցին, որ սա ուղղակի ցնորամիտ գաղափար է։ Նույնիսկ մամուլից մենք տեղեկացանք Բլինկենի հարցազրույցը եւ խոսակցությունը նաև Ղազախստանի ներկայացուցիչների հետ, ինչու են փորձում փնտրել արտաքին վտանգ։ Ըստ էության արտաքին վտանգ արտաքին այդ վտանգի մասին եւ արտաքին ուժերի կողմից այս շարժումը ղեկավարելու մասին այդ հայտարարությունները սկսեցին առավել ակտիվանալ
այն բանից հետո, երբ ցուցարարները սկսեցին իրենց գործողություններում ակնհայտ ահաբեկչական գործողություններ իրականացնել, այսինքն հրկիզել, շատ ագրեսիվ իրենց դրսևորել, նաև մամուլից որոշակի տեսանյութեր մամուլում որոշակի տեսանյութեր կային, որտեղ ոստիկանների, այսինքն իշխանական զորքերի, կարծես թե հենց ոստիկանների մի քանի գլխատված դիակներ էին, որը իսլամիստների, որը ցույց էր տալիս իսլամիստների հետ կա այստեղ եւ բնական է, որ այստեղ այս հարցը շատ բազմաշերտ է եւ յուրաքանչյուրը եւ Արևմուտքը եւ Ռուսաստանը եւ ինչու՞ չէ Թուրքիան բոլորը, այսինքն փորձելու են, որ իրենց արդարացնել, փորձելու են իրենց ձևով մեկնաբանել այս ամենը, բայց այն, որ արտաքին ուժերի որոշակի ազդեցություն կա այս ամենում, սա բնականաբար փաստ է։ Իսկ թե արտաքին որ ուժերի մասին է խոսքը եւ որքանով է նրանց ներգրավվածությունը այս ամենիչում, հիմա դժվար է, այս փուլում մի քիչ դժվար է ասել, բայց ես կուզենայի, որ մենք չմոռանանք նաեւ Արևմուտք եւ Ռուսաստան այս ծայրահեղ լարվածությունը, որը կա հիմա եւ այս գործողությունները կարող են օգտագործվել հենց այդ լարվածության ֆոնին, կարող են որոշակի շահեր սպասարկել։ Ռուսաստանը ակտիվորեն այս գործողություններին փորձեց արձագանքել, թե Ղազախստանում, ես հիշում եմ նաև Բելարուսում, երբ իրավիճակը լարվել էր, եւս Ռուսաստանից այդպիսի արձագանքներ եկան։ Ռուսաստանը փորձում է չկորցնել կարծես թե այս տարածքը, ինչ կարևորություն ունի եւ արդյոք պետք է նմանատիպ հայտարարություններ եւ նմանատիպ ազդեցություն փորձել գտնել սեփական այս գոտիներում, որոնք նշվում է որպես Ռուսաստանի հետաքրքրությունների եւ ռազմական շահերի անկյուն։ Իհարկե, Ղազախստանը ռուսական ազդեցության գոտի է ըստ եւ Ռուսաստանը այստեղ շատ մեծ շահեր ունի, այսինքն կենսական նշանակություն ունի Ղազախստանը Ռուսաստանի համար նաեւ, սակայն նշեմ, որ Ղազախստանի արտաքին քաղաքականությունը գոնե պետականորեն բազմավեկտոր արտաքին քաղաքականություն է, որտեղ գրված է սկզբանե անկախությունից ի վեր, այլ բան է, որ ռուսական ազդեցությունը գերակշռում է այնտեղ եւ նաեւ ռուսական կապիտալը Ղազախստանում բավական մեծ է եւ հետեւաբար նաեւ Ռուսաստանին բացի ռազմավարական, բացի մշակութային, բացի պատմական կապերից Ղազախստանի հետ կապում են նաեւ տնտեսական այդ հարցը եւ կարծում եմ, որ Ռուսաստանը շատ լավ հասկանում է, որ այո, պետք է պահել Ղազախստանը եւ ըստ էության պետք չէ կրկնել սխալները, որոնք եղան, օրինակ Վրաստանի հետ եւ նաեւ Ուկրաինայում, այո, եւ այս առումով այո, կարծում եմ, որ Ռուսաստանը դրա համար է շատ ցավոտ ըստ էության արձագանքում։ Ցանկացած բախումներ, ցանկացած իրավիճակի սրացում բնականաբար անդրադառնում է տնտեսության վրա եւ տնտեսությունը ցավալիորեն կրում է կորուստներ։ Այսօր մենք արդեն որոշակի շրջանակներ, նույնիսկ տնտեսագետներ արձագանքում են, որ Ղազախստանում սպասվում է տնտեսական կոլապս, նաեւ նշում են, որ հետագայում այդ բարդություններից խուսափելու համար փորձեն մասնավոր սեկտորի վրա հիմնվել։ Այդ ձեր կարծիքով տնտեսությունը ինչպիսի վնասներ ավելի շատ կկրի եւ արդյոք մենք ունենք հուսադրող ինչ որ մտքեր, որ կարող են գոնե փրկվել այս իրավիճակից Ղազախստանը։ Իհարկե, ցանկացած ցնցում, ցանկացած բախում երկրում անդրադառնում է անմիջականորեն կապված են տնտեսության հետ եւ անդրադառնում է բացասաբար անդրադառնում է տնտեսության վրա։ Ի սկզբանե սոցիալական բնույթի այս շարժումը հենց իր բաղադրիչներից մեկում ուներ այն, որ երկիրը տնտեսապես բավական ծանր վիճակում է գտնվում եւ սա մի քիչ օբյեկտիվ, մի քիչ սուբյեկտիվ պատճառների հետևանք էր կապված տենգեի իրենց արտարժույթի արժեզրկման կապված COVID-ի հետևանքով տնտեսական ծանր իրադրությունների հիմա առավել եւս բնականաբար տնտեսությունը բավական մեծ խնդիրների առաջ է կանգնած եւ օրեր առաջ Տոկաևը երբ հանդես եկավ ուղերձով, առաջին երկրորդ, եթե չեմ սխալվում, ուղերձն էր, նա ցուցարարների սոցիալական պահանջները բավարարելու ծրագիր առաջարկեց եւ այնտեղ կարծես թե առաջարկում էր նաեւ Ղազախստանի ֆոնդ ստեղծել, որի հիմնական
ներդրողները պետք է լինեին մասնավոր սեկտորի ներկայացուցիչներն ու ընկերությունները եւ այդ ֆոնդի գումարները պետք է ուղղված լինեն սոցիալական խոցելի խմբերի տնտեսական վիճակը բարելավելուն։ Եվ կարծես թե տնտեսությունը, Ղազախստանի տնտեսությունը, այո, բավական մեծ վնասներ դեռ իր վրա կզգա։ Ղազախստանը օգտակար հանածոներով հարուստ երկիր է, ուրանի մեծագույն ուրեմն արտադրող երկրներից մեկն է, եթե ոչ ամենամեծը, եւ ըստ էության որոշակի ժամանակ եւ միջոցներ եւ քաղաքական կամք պետք կլինի, որպեսզի նորից երկիրը բերեն այդ կայուն զարգացման, որովհետեւ Ղազախստանը տարածաշրջանում մինչեւ այս դեպքերը ուներ տարածաշրջանում ամենաբարձր տնտեսական աճ ապահովող երկրի կարգավիճակ։ Տիկին Խաչատրյան, շնորհակալ եմ հյուրընկալվելու համար։ Շնորհակալություն նաև հրավերի համար։ Ղազախստանի իրավիճակի մասին խոսեցինք Շուշան Խաչատրյանի հետ։ Իսկ դուք հետևեք Թարմ լրատվությանը առաջինով։